Konkret narik Իրենք իրականում
ինքնավստահությունը ձևական ոչ ցուցադրում է, այդ ձևական ինքնավստահությամբ տակ քո հասկանում ես, որ այդ վախը կա։ Նույն Փաշինյանական այդ խաղերը, այսօր վաղ խորհրդարանի նիստի ելույթ, եկեք նստենք, խոսենք, եթե ձեր ելույթներ ուշադրությամբ դիտեցի։ Այդ բոլոր արտահայտությունները, այդ վախի արտահայտությունը, որը փորձում է սկողել ինքնավստահության շղարշով, բայց հասկանում եմ, որ թակավորում եք։ Շնորհակալ եմ։